Դեռ 2000-ականների սկզբին երգիչ Անդրեն սկսեց ակտիվ գործունեություն ծավալել ու մինչ օրս նա համարվում է ամենապահանջված, քննարկված, երբեմն նաև քննադատված արտիստներից մեկը հայկական շոու-բիզնեսում։ Եվ չնայած տևական դադարներին Անդրեն շարունակում է այսօր էլ նոր երգեր թողարկել, որոնք ժամերի ու օրերի ընթացքում հիթ են դառնում, սիրվում են հանրության կողմից։ Վերջին ամիսները, մեղմ ասած, բարդ էին երգչի համար, նա սկանդալային ամուսնալուծություն ունեցավ։ Նախկին կինը Անի Օհանյանը Անդրեին մեղադրեց բռնության մեջ։ Դատական պրոցես սկսվեց, այդ ամենից հետո Անդրեն Հայաստան վերադարձավ ու հիմա շարունակում է գործունեություն ծավալել հայրենիքում, որտեղ օրեր առաջ տեղի ունեցավ Fashion Week-ը։ Մեր աչքից չի վրիպել, որ Անդրեն շոուին ներկայացել էր ոչ միայնակ, նրան ուղեկցում էր գեղեցկուհի մի կին, ով աշխատում է գեղեցկության ոլորտում։ Անդրեն մի քանի լուսանկարով էր կիսվել, որտեղ երևում էր նրանց հարաբերությունների ջերմությունը։ Կամո Թովմասյանը ևս կիսվել էր լուսանկարներով ու ցույց տվել, որ նրանք նստած են իր կողքին։ «Խնդրեմ, հարևաններս», լուսանկարին կից գրել էր Կամոն։ Իսկ մենք ներկայացնում ենք լուսանկարները առանց մեկնաբանության։ Իսկ այժմ ներկայացնում ենք Անիի գրառումը։ Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսում էր տագնապով ու անհանգստություններով։ Այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը և փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա և կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի։ Կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն, այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու է, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման։ Աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս ու ոչ թե խավար, ինստագրամյան իր էջում գրել էր Անի Օհանյանը։ Հարկ է նշել նաև, որ Անիի նմանօրինակ հրապարակումները հատկապես շատանում են այն ժամանակ, երբ Անդրեն որևէ հայտարարություն կամ էլ գրառում է անում։ Օրինակ, երբ հեռարձակվեց «Հայ սուպերսթար 6-ի» հերթական գալա-համերգը, մասնակիցներից մեկի ելույթի ընթացքում, երբ Արեգ Գալստյանը կատարեց «Կարոտ» երգը, Անդրեն իր խոսքում նշեց հետևյալը. «Կարոտներս շարժեցիր, Արեգ։ Շատ-շատ եմ կարոտել իմ աղջկան և այս։ Այս երգն ինձ տակն ու վրա էր անում։ Բայց ես չպիտի հուզվեմ, ես պիտի հուզեմ», նշել էր Անդրեն, որին էլ հաջորդել էր Անիի հենց այս հրապարակումը։ Հավելենք նաև, որ ամիսներ առաջ Անի Օհանյանն իր սոցիալական էջերում գրառում կատարեց, որով էլ հաստատեց իր և Անդրեի ամուսնալուծությունը։ Ինչպես երևում է, ամուսնալուծության մանրամասներն այդքան էլ հաճելի չեն, քանի որ Անդրեին Անին մեղադրում է բռնության մեջ։ Երգիչ Անդրեի նախկին կնոջ՝ Անի Օհանյանի գրառման դեպքի առթիվ դատախազությունում ուսումնասիրություն է սկսվել։ 2024 թվականի տարեվերջին մամուլում Star News-ն առաջինն էր հրապարակում արել այն մասին, որ երգիչն ու կինը, երգչուհի Անի Օհանյանը բաժանվել են։ Տևական լռությունից հետո Անի Օհանյանը գրառում կատարեց, որում թեև Անդրեի անունը չի նշել, բայց բովանդակությունից պարզ է դառնում, որ խոսում է հենց նրա մասին։ Անին գրել էր հետևյալը. «Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսվեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստություններով։ Այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը, և փոխել նրան դեպի լավը։ Սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա ու կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի։ «Կներես» բառը ելք չէ։ Դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն, այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման։ Աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս և ոչ թե խավար։ Ինստագրամյան իր էջում գրել էր երգչուհին։ Իսկ մենք հավելենք նաև, որ վերջին ամիսների ընթացքում զույգը սկսել է դստեր մասնակցությամբ բացառիկ հրապարակումներ անել սոցիալական հարթակներում։ Դրանք հաջորդում են մեկը մյուսին։ Եթե մի օր Անդրեն որևէ լուսանկար կամ տեսանյութ է հրապարակում, դրան անպայման հաջորդում է Անիի ջերմ հրապարակումը դստեր մասնակցությամբ։